Վար երեկո։ Մի բաժակ ուղի խմեցինք, որ լացը թեթև լիներ, հետո էլի խմեցինք, որովհետև լացը պիտի լիներ երկար։ Հետո ձյուն եկավ Միջահել կնոջ հետ, բոլորովին մենակ մնացած Միկին, որը խնդրեց 4 գերեզմանափոս փորել իր ընտանիքի ամուսնու եւ երեխաների համար։ Ինքը հասկանալի է չէր կարող, ինչ կնոջ գործ է գերեզմանափոս փորելը ձմռան սկզբին, երբ հողը քարացել է մեր սրտերի պես եւ ոչ օղին է օգնում եւ ոչ էլ դուդուկը։ Չէ, հանկարծ ասաց կինը. Մի փոսը հերիք է, թող բոլորը միասի լինեն, երեխեքս փոքր են, թող հայրը հետները լինի, ինչքան չլինի երեխային, չվախենան հանկարծ։ Ու ձյունը թեև կտրվել էր վաղուց, բայց կինը շարունակում էր ճերմակել, իսկ մենք սևացած սրտերով կանգնել էինք նրա կողքին եւ առանց ամաչելու բարձրաձայն լալիս էինք մեր լացը, որը պիտի շատ երկար լինել։ Սա Հովհաննես Գրիգորյանի գործերից մեկն էր, հենց այսօրվա համար, այսօր դեկտեմբեր 7-ն է։ Սա երկրի հարցը ծրագիրն է, ծրագրի հովանավորը Սանդորը Ապրանքանիչն է։ Երկրի հարցը ծրագրում ես այսօր զրուցելու եմ Շիրակ կենտրոն կազմակերպության նախագահ Վահան Թումասյանի հետ։ Բարի երեկո, Վահան։ Ես արդեն 24 տարի եւ ես չեմ հիշում որևէ մի տարի, որ հարցազրույցի ժանրում լինի կամ որևէ այլ ձևաչափում անդրադարձած չլինենք այս թեմային, եւ չգիտեմ էլ թե ինչ փոխվեց, ինչ չփոխվեց, ինչ չի փոխվել, որ հետո պիտի փոխվի կամ չպիտի էլ փոխվի։ Եվ ամեն տարի այսօր ես առավոտ մի բանորից ապրում եմ, վերապրում եմ, հիշում եմ ինձ դեկտեմբեր 7-ին Գյումրիում պատկերը, այսպես ֆիլմի նման գալիս անցնում է քո մոտ էլ այդպես։ Իմ մոտ ցավոքս է, քան որ զբաղվում եմ անոթովան դանեկների խնդիրներով, բնականների տրամադրման խնդիրներով, ես ամեն օր եմ ապրում ոչ միայն դեկտեմբերի 7-ին, բայց անշուշտ դեկտեմբերի 7-ը իմ անցած կյանքի ամենա երևի վար, չգիտեմ, վար բառը տեղին է օգտագործել, բայց ամենավար հուշերը, հիշողությունը դեկտեմբերի վատ իմաստով ամենատպավորիչ հուշերը մնացել է հենց դեկտեմբերի 7-ին եւ դրան հետևող մի քանի օրը, որը պարզապես շատ եմ ցանկանում մոռանալ, բայց անզորենք առավելի շատ ամենօր այցելում եմ տնագային ավաններ, ամենօր նորից են ֆիլմի պես կրկնվում իմ աչքերի առաջին հիշողության մեջ։ Մտքերովս կանցներ, որ 24 տարի հետո էլի պիտի ասենք այցելում եմ տնակային ավաններ։ Ես հիշում եմ երկրաշարից հետո առաջին կարգախոսը Գորբաչովյան, հա, աղետիկոտին 2 տարում, ճիշտ է, այն ժամանակ էլ չէինք հավատում, որ 2 տարում, բայց ասում էինք մի 4-5 տարում կավ արդեն։ Հետո այդ շինարարությունը դադարեց, հետո աղետիկոտու վերականգնման ծրագիր, աղետիկոտու վերականգնման համալիր ծրագիր, մինչև այս թվականը, այն թվականը, հիշում եմ 2001 էին ասում, եւ այլն, եւ այլն։ Մինչև հիմա զբաղվում ես, գիտեմ, ակտիվ անօթևանների խնդրով, նաեւ աղքատների, մինչև հիմա պաշտոնական տվյալները մի կողմ քո ունեցած տեղեկություններով ինչքան մարդ կա որ էլի տնակներում։ Ուրեմն նախ ասեմ, որ հենց դեկտեմբերի 7-ից, քանի որ այսօր հենց 7-ն է, եթե վերհիշելու լինենք, մենք այդ պահին էլ չենք գիտակցում, թե ինչպեսի մեծ ողբերգություն, ինչպեսի հետևանքներ ունեցա երկրաշարժը, եւ թվում է, թե շատ արագ լուծվելու է այդ խնդիրը։ Ազգային համախմբման, Ղարաբաղյան շարժման այդ ժամանակաշրջանն էր, ու մինչև Գյումրիում, եթե հիշում ես, դեկտեմբերի 6-ին Գորձադուլը ավարտվեց, մինչև եւ մինչև հիմա ես ափսոսանքով եմ վերաբերվում այդ օրվան, որ հենց 6-ին Ղարաբաղ կոմիտեն, որոնց հետ նաեւ սերտամակորձակցում էինք, այս դեկտեմբերի 6-ին Գորձադուլը հայտարարեցինք դատարեսված, հակառակ դեպքում դեկտեմբերի 7-ին անհամեմատ մենք քիչ թվով զոհեր կունենայինք եւ ուսանողների, եւ դպրոցների, եւ նաեւ աշխատողների, բայց ինչ անես, պատմությունը հետ չես բերի։ Եվ որ հիշողությունը այսպեսի տպավորիչ է կամ այս կան վատառումը վառ է բոլորիս մոտ, դա նաեւ նրանից է, որ հետևանքները չի վերացվել մինչեւ հիմա։ Իհարկե Գորբաչովյան խոստումները հասկանալի էր, հասկանում ենք, որ 2 տարվա հնարավոր չէր, բայց երկրաշարից հետո ինչպես մարտիկ այնպես բոլորս հույս ունեինք, որ այն ամենայնի վերակառնվելու է,
Հա, եւ արագ եւ վերակազմում այսքան տարիներ, տասնյակ տարիներ։ Իհարկե, հենց ամիջապես հետո հասկանում ենք, քանի որ խորհրդային միության վերջին տարիներն էր, հասկանում ենք, որ ճիշտ ոչ այնպես են վերակազմում, ինչպես մենք ուզում ենք, քանի որ ազգային զարգացման ժամանակ էր հսկայական վեճեր գնում սեբահողերի իրացման, հասկանում ենք, որ խորհրդային միությունը մի քանի խնդիր է լուծում, այսինքն Մոսկվան նաև ուզում էր սեբահողերից կտրել եւ այն եւ այդ վեճերն էր գնում։ Եվ բոլորս կարծես թե կանխատեսում կար, որ այս խմորը շատ է ճուր քաշելու եւ չի վերակազմվելու Գյումրին այդքան արագ, քաղաքը իր հոգեբանությամբ, իր, չգիտեմ, այնպես չէ, որ միանգամից հավատացին երկու տարվա խոստումներին, բայց իմ հաշվարկներով մոտավորապես 5 ծրագիր եղել Գորբաչովյան ծրագրից հետո, նաեւ եւս 5 ծրագիր եղել, որ տարբեր տարիներ են նշվել Լևոն Տեր-Պետրոսյանի օրոք, մի քանի անգամ նշված աղետի մի պահ եղավ, որ ընդհանրապես շինարարությունը դադարեցվեց մի քանի փուլ է եղել։ Հիմա տեսեք, ես նախորդ տարի, այս տարի որոշակի ավելի շուկով նշվում դեկտեմբերի 7-ը, քան նախորդ տարիներին, եթե հիշում ես։ Իշխանությունները փորձում էին մոռացության մատնել, եւ քանի որ խնդիրը չէին կարողանում, պրոբլեմը չէին կարողանում լուծել, իրենք փորձում էին սառեցնել, երբ որ հայտարարեցին, չգիտեմ, վերելքի կոդի, զարգացման կոդի եւ տարբեր անուններ էին տալիս, իրենք ուզում էին այդ խնդիրը սառեցնել եւ տպավորություն ստեղծել, որ այդ խնդիրը չկա, գոյություն չունի։ Բայց հիմա վերջի տարիներին, երբ նաեւ մեր բոլորի ակտիվ գործնեությամբ, մամուլի գործնեությամբ, երբ որ ցուցադրում ենք, թե ինչ իրավիճակի իրականում, որտեվ եթե լավ գիտես, որ քաղաքի կենտրոնում պարտադրված տնակներից ազատին, մարդկանց պարզապես քանդեցին տնակները, ստիպեցին, որ տեղափոխվեն քաղաքի ծայրամասեր ապրեն, տնակային ավաններում ապրեն, հատուկ ծրագիր էր արվում, որ որպեսի հյուրերի համար, իշխանությունների համար Արտակինից երևա, որ այո, Արտակինից երևում է, բայց կենտրոնում էլ էլի տնակներ, ավտոկայանի տնակային, հա, բայց ամեն դեպքում կենտրոնական փողոցներով հյուրերը գալիս են, գնում են մարզպետարան, քաղաքապետարան կամ թատրոնի շենք, ինքը չի երևում, կենտրոնական մասում է քաղաքի, բայց ինքը ինքնուրույն փակ տարածք է։ Եվ սա երկրորդ խնդիրը բերեց, երբ որ փակ տարածքներում մարդկանց ամբողջ քաղաքում ծրված անոթեբաները հավասար էին ապրում։ Հետ երկրաշարժին տարիներին խնդիր չկա, որ տնագում ես ապրում, սեպական տան ես, թե շենքում ես ապրում, կարծես հասարակությունը հավասար է, բոլորը գյումրեցիներ էին, բայց երբ որ իշխանությունները այդ խնդիրը իրենց սկսեցին այդ վատ ֆիլմերից կամ տարբեր ֆիլմերից տեսել են գետոներ, սկսեցին ստեղծել տնագային ավաններ, իրենք մեգուսացան քաղաքից, հասարակությունից, երկրից, կարծես մեգուսացված անկլավային նոր համայնք ձևավորվեց։ Եվ երբ որ ուսումնասիրում ես տնագային ավաններում ոչ միայն մարդկանց սոցիալական վիճակը, նաև բնավորությունը, հոգեբանությունը, հասարակության մեջ բոլոր բացասական երևույթները առավել խտացված, ընդգրկված կան այդ տնագային ավաններում, եւ ինքը երկարաժամկետ հոգեբանական, ազգային մեծ խնդրեմ է առաջ բերում։ Որ միայն մի օրնակ տնագային ավանում ապրող, արդեն ապրող ընտանիքի երեխան սկսում է ամուսնանում միայն տնագային ընտանիքում, տնագում ապրող ընտանիքի երեխայի հետ, ամուսնանում են շատ վաղահաս տարիքում, եւ շատ բաժանությունները տնագային ավաններում առավել մասսայական բնույթ է կրում վերջին շրջանում։ Եւ ես որ արդեն 4-5-րդ տարին է միայն առունից գիշեր զբաղվում եմ անոթեվան ընտանիքների խնդիրներով եւ տնագային ավաններում ապրող մարդկանց խնդիրներով, ինձ համար յուրաքանչյուր օր նոր ինչ-որ մի բան եմ հայտնաբերում, չգիտեմ, երբ ավտոկայանի տնագային ավանում մասսայաբար ես տեսա, որ բոլոր թուրքերեն են խոսում, ես մի 2-3 ամիս առաջ ավշել էի, երբ թուրք լրագրողներ էին եկել, ինձ խնդրեցին, որ ուղեկցեմ որպես տեղյակ, եւ երբ բոլորը սկսեցին թուրք լրագրողների թուրքերեն խոսել, ես ավշեցի, թե այս մարդիկ որտեղ են սովորել թուրքերեն։ Հետո պարզվեց, որ մի ընտանիք, որը կապված է թուրքերի հետ, եւ թուրքերը, որ Ստամբուլի ավտոբուսով գալիս են Երևան, մնում են եւ այլն, իրենք լավ տեղ են արել անչափահաս աղջիկների այցելելու եւ այլն, Երևանից գալիս են կամ Գյումրիում, երբ որ այդ բեռնատարները գալիս են, իրենք գնում են այդ տնագային ավանում եւ այդ այսպես ասած ծառայություններից, եւ միսները տեսել են, որ այդ ընտանիքը ավելի լավ է ապրում թուրքերի հետ հարաբերություններ ունենալով, դաշնակցությունների սկսել են ինքնուրույն հերոստացույցով եւ քրկերով թուրքերեն սովորել։ Առավել եւս, երբ որ վերջին մեր տեսանյութերից մեկը, երբ որ Թուրքիայում
22 տարեկան աղջիկը սպանել են, թաղվել է անձնագիր, բոլոր փաստաթղթերը ծերկից վերցրել են եւ ծնողները նույնիսկ չեն կարողացել բերել եւ թաղել են հենց մնացել է Տրաբզոնում իր բանը եւ երեխան մնացել է մենակ այստեղ։ Բնակային ավաններում գրեթե 60-65% ընտանիքներում տղամարդիկ չկա։ Սովորաբար ինչպես է լինում, սովորաբար նախ միայն այդ մայրերի ընտանիքներ են, այսինքն ադամուսնական կապի կաբերով ծնված երեխաներ են, բայց եթե ովքեր էլ որ ամուսնացել են, սկզբից տղամարդն է գնացել որպես կանոն արդագնա աշխատանքի, գնացել մնացել է, ռոբլեմները չի ուզացել կան լուծելու իր ընտանիքի, հետո մայրն է որոշել գնալ, եթե հիմա մասսայական բնույթ է գնում, եթե կանայք են գնում արդագնա աշխատանքի, երեխաներին կամ մանկատուն կամ ծեր, չգիտեմ, ծնողների մոտ, եւ իրենք են մեկնել Թուրքիա, չգիտեմ, Էմիրատներ կամ Ռուսաստան արտակն աշխատանքի։ Այդ արտագաղթը, բացի այն պատճառներից, որոնք որ ընդհանրապես այսօր Հայաստանում կան եւ արտագաղթի պատճառ են դառնում սոցիալական խնդիրներ եւ այլն իրացվելու անզորություն, արտագաղթը ինձ թվում է արտագաղթին շատ նպաստած նաև կառավարության այն տարիների կառավարության որոշումը, հիշում ես 432 որոշում կա 91 թվականին 91 թվականին 99 ես կարծում եմ հոգեբանական առումով եւ քաղաքի վերակազմման առումով երկրաշարժը այնպեսի մնաց չհասցրեց, ինչքան որ կան երկրաշարժից հետո իշխանությունների վերաբերմունքը աղետի կոդի եւ անհատման ընտանիքների նկատմամբ։ Միայն հիմա, որ դեռևս 6500 ընտանիք տնակներում է, եւ եթե 6500 ընտանիք, դա քաղաքում մեծ չէ, ասում շատ չէ, ասում։ Չէ, հիմա եթե 1756-ը տեղափոխվեն, որոնք պաշխվել են ընտանիքներին, դա ես պաշխվել, ես իրենց էլ եմ հաշվում։ Մենք մոտավորապես 3500 ընտանիք ունենք, որ միայն հաշվառված չեն անոթեվաների տացակում, կարգավիճակ չունեն, կարգավիճակ չունեն եւ բնականային փոխադուսման ենթակա չեն։ Այսինքն այդ 3500-ը Ելի ես 4 կառավարության 433 որոշումից է։ Հիմա տես, մենք կոպիտ եթե բանանեն, բաժանելուն են։ Մենք ունենք անոթեվանների հերթացուցակ, որտեղ ընդգրկված են երկրաշարժի հետևանքով անոթեվան փոխադուսման ենթակա անոթեվան ընտանիքները, որոնք հաշվառվել են միջև 2008 թվականին նոյեմբերի 1-ը, համաձայն 432 որոշման։ Եվ ունենք դա 4270 ընտանիք է։ Եվ ունենք մոտ 3500 ընտանիք, որոնք չեն կարողացել հաշվառվել կամ չեն հաշվառել տարբեր պատճառներով։ Ամիջապես ամիջական հետևանքով երկրաշարժի հետևանքով բնական կործանումներ չեն համարվում։ Եվ 4270-ից 3232-ը երկուսի հանդեպ պետությունը պարտավորություն ունի, 3500-ի մասին չենք խոսում, նրանց հանդեպ պարտավորություն չունի։ Լավ, այստեղ ընդհատեմ, ինչու է որ պարտավորություն չունի։ Կշարունակենք շատ կարճ դադարից հետո, ընդհանրապես 40-45 վայրկյանից երկրի հարցը ծրագիրն է եթերում։ Ես զրուցում եմ Շիրակ կենտրոն կազմակերպության նախագահ Վահան Թումասյանի հետ։ Ծրագրի հովանավորը Սանդորո Ապրանքանիչն է։ Ժեք դարձրու կյանքդ։ Երկրի հարցը ծրագիրն է եթերում, շարունակում ենք թողարկումը։ Այսօր իմ հյուրը Շիրակ կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Վահան Թումասյանն է։ Ուրեմն 3500-ի հանդեպ պարտավորություն չունի։ Ինչպես է որ պարտավորություն չունի, այսինքն այդ մարդիկ բնակարան ստացել են, վաճառել են, հիմա չեն կարող հերթագրվել։ Թե ես էլի վերադառնում եմ անդա 432 որոշմանը, մենք այդպես էլ չբացատրեցինք, թե սա ինչ որոշում էր։ Սա մոտավորապես այսպես հանրամաչելի կերպով ասեմ, որ որոշում էր այն մասին, որ եթե ընտանիքը կորցրել է, ասենք, մեկ սենյականոց, բայց ընթացքում բազմացել է, շատացել է, դարձել է 3 ընտանիք, չգիտեմ քանի հոգանոց, պետությունը իրեն փոխհատուցում էր դարձյալ 1-ի, 1 սենյականոց։ Հիմնական խնդիրը, բայց 432-ը ինքը աղետի կուտում երկրաշարժի հետևանքով անոթեվան ընտանիքների բնակարանների տրամադրման կարգը որոշում է։ Կարգի մեջ կետերից մեկը, տասնյակ վատ կետեր կան դրա մեջ։ Կետերից մեկը այն է, որ կորցրած սենյակների քանակով են փոխ տրամադրում։ Եթե ընտանիքը մեծացել է, կորցրած սենյակների թիվը պակասել է, սենյակների թիվը պակասել է, այսինքն այն ժամանակ նույնիսկ փորձագիտական գնահատական կար, որ մոտավորապես 30%-ով կառավարությունը բնակարանային ապահովման
եռերի վրա այս գծում է, բայց այդ 30%-ը պոտենցիալ արտագաղթողներ են եւ երևի թե մեծ մասը արտագաղթող։ Դեն եթե բնականաբար ամենամեծ արտագաղթը, ինչպես աղքատությունը կամ մնացած վատ երևույթները Շիրակի մարզում եւ Գյումրիում են ամենաբարձր տոկոսը։ Աղքատությունը 47%։ Այո, ամենաբարձր, բայց նաեւ արտագաղթի առումով։ Բայց արտագաղթը անօտեւանության հետ քիչ կապ ունի, որովհետև սովորաբար ծանր սոցիալական պայմաններում գտնվող ընտանիքը չի արտագաղթում, չունի այդ միջոցները արտագաղթելու, կաբեր չունի, չգիտեմ, վերջին հաշվով տարբեր երկրներ, որտեղ արտագաղթում են, պետք է պայմաններ կարողանան ստեղծել իրենց, որ ապրեն։ Դրա համար մնում են առավել սոցիալապես ծանր։ Հիմա հայրենագիտ ծրագիրը, որը Ռուսաստան իրականացնում է, եթե չափանիշները տեսնեք, նրանց մոտեցումները բարձրագույն կրթություն, սոցիալական ապահովված վիճակ, չգիտեմ, լեզուների իմացություն, ելի նորից միջին խավ, եթե կարելի ասել, որ միջին խավ ունենք, միջին խավի մարդկանց են տանում ընտանիքներին, սոցիալական ծանր պայմաններում կրթություն չունեցող եւ այլ խավին, որոնք տնակային ավանդներում մնում են։ Այսինքն անօտեւանությունը արտագաղթին, իհարկե, եթե նրանց ձեռքը հնար լիներ, առաջինը իրենք կգաղթեին, բայց իրենք չունեն այդ միջոցները եւ 432-ը բերում է սոցիալական ծանր, հոգեբանական սոցիալական ծանր պայմանները ավելի խտացնում Գյումրիում կամ Մաղետի կոտում, ոչ միայն նպաստում է արդա, իհարկե նաև արդագաղթին է նպաստում, բայց ավելի շատ, ավելի մեծ վնասը այն է, որ մարդկանց, չգիտեմ, որպես մարդ մենք կորցնում ենք, որպես հայ մարդ, որպես, չգիտեմ, մշակույտային քաղաք, որպես ավանդույթների քաղաք, այդ ամբողջն ենք կորցնում։ Այսօր ինչ է մնացել կոլորիտային, ավանդապաշտ, ինքնատիպ ճարտարապետության, պարուպանով, հումորով, հոգևոր մշակութային արժեքներ կրող քաղաք։ Ես մի համեմատություն բերեմ, միշտ այս վերջին շրջանը բերում եմ, այս վերջին ազգային ժողովի պատկանելություններին պատկանողության տեխնատուներից մեկը մասնագետներ էր հրավիրել Մոսկվայից, լուրջ մասնագետներ էին, որոնք բարձր ջարդող եւ ուսումնասիրություն էին արել հոգեբանությունը, չգիտեմ, առանձնահատկությունները, որովհետեւ ըստ այդմ իր կարոզարշավը կառուցեր եւ արդյունքներից զարմացել են նույնիսկ այդ մասնագետները, որ նման աղետ տեսած սոցիալական ծանր պայմաններում մեջ գտնվող քաղաքում այդքան հոգևոր ներուժ գոյություն ունի եւ համեմատել են Սանկտ Պետերբուրգի եւ Օդեսայի խառնուրդի, որ ասեմ, նման բան։ Ես էլ եմ զարմանում, որ այսքան բանից հետո, չգիտեմ, աղետ, հետ աղետյան ժամանակաշրջան, որ ոչինչ չի արվել մարդկանց ծանր պայմանների մեջ, կարծես թե դիտավորյալ սպանել են մարդուն մարդու մեջ եւ նաեւ տեղական իշխանություններ, որը պարզապես դա վադարմուր նվեր էր Գյումրիին, ես հասկանում եմ ինչ էին պայում այդ իշխանությունները, որովհետև ես պետք էր, որովհետև իրենց նաև ինչ-որ տեղ ձեռք էր տալիս եւ իրենց նմանատիպ իշխանություններ, բայց դրանից հետո դեռ հսկայական ներուժ է մնացել Գյումրիում, ուրեմն ինչքան հսկան ներուժ ունեցել այդ քաղաքը, որ կիսովչապ է մնացել, կիսովչապ արդագաղթել են, բայց այդ ներուժ ունի, այսինքն Գյումրիի մի փոքր վերաբերմունքի փոփոխությունը, սոցիալական ծրագրերի, չգիտեմ, աշխատատեղերի ստեղծումը, այդ քաղաքը շատ արագ վերակառնվող քաղաք է, որովհետև պահել է ներուժը, եթե վերցնես Հայաստանում մի քանի մատների վրա հաշվող քաղաքներ կան, մեկը ինքն է իր երիտասարդ է ինքը քաղաք։ Դրա համար այդ առումով միակ լավատեսական բանը, որ կարող եմ ասել, որ այդ ներուժը ունի քաղաքը։ Մի քիչ կոշտ կլինի ասել, թե աղետից հետո ոչինչ չի արվել, կոնե շինարարություն, ճիշտ է, շատ երկար ժամանակում, շատ դանդաղ, մինչև այսօր 24 տարի անցելի անօթևաններ կան, շինարարություն եղել է, բայց մնացյալ մասով քաղաքի բարոյահոգեբանական մտնոլորտի մարդկանց վիճակի բան, այս առումով, չգիտեմ, ասենք, մինչև երկրաշարժը հանրապետության առաջին եւ երկրորդ քաղաքների մեջ տարբերությունը շատ չէր առանձնապես, այսինքն տարբերությունը այն էր, որ մայրաքաղաքը մեծ էր, երկրորդ քաղաքը փոքր էր, բայց փողոցում, որ դուրս էր գալիս, նույն փողոցները, նույն ասֆալտի որակը, նույն տրոլեյբուսը, նույն սրճարանը, սրճարանում նույն բաժակը, չգիտեմ, թատրոն, ներկայացում, համեր, կինո, այսինքն քաղաքային կյանք, այսինքն տարբերությունը այդքան մեծ չէր, այսօր քաղաքային կյանք որպես Գյումրիում ինչ վիճակ է։ Դե բնականաբար Հայաստանի ամենամեծ սխալը այն է, որ ամեն ինչ մայրաքաղաքի
վրա է ընդնում եւ Մայրաքաղաքով է սահմանափակվում Հայաստանի, չգիտեմ, սահմանն է, դրա համար էլ ունենք ծայրամասային լքված գյուղեր, չգիտեմ, ամասիայի ամբողջ շրջանի գյուղեր։ Մայրաքաղաքում էլ ասեմ, էլի այդպես միաշխարհային կենտրոնում, հա, կենտրոնի մասին է խոսքը։ Նույնն էլ հա, բայց ինքը պետք է, քանի որ ես նաեւ ազգային արժանապատվության խնդիր էր, որ աղետի կոդին եւ Գյումրին վերականգնելու խնդիրը։ Եվ ինքը չափազանցնում են, երբ ասում են, դա շատ մեծ խնդրեմ է եւ հնարավոր չէ վերականգնել։ Եթե 3 տարվա կարողացան 330 բնակարան Իսվեջի 3 տարի։ Հա։ Նման երկու ծրագիրը կփրկեր քաղաքը։ 1-2 գործարան, չգիտեմ, աշխատատեղեր եւ այդ քաղաքը կփրկեր։ Հիմա էլ ոչ չէ։ Բայց այդ խնդիրը պետք է համատեղ լուծվի։ Իհարկե ամենամեծ կորուստը, որ մենք ունեցանք, բնակարաններ կառուցվել են, բայց բնակարաններից բացի որևէ բան չի կառուցվել Գյումրիում։ Որևէ մշակութային օջախ երկրաշարժել չի կառուցվել Գյումրիում։ Դպրոցներ վերանորոգվել են, կառուցվել են, չգիտեմ, մեկ եւ բնակարաններ, այլ բան չի կառուցվել ինքը։ Ես ասում եմ, շատերը տժգում են, թե լավ, բնակարանը ստացանք, այս 4 պատը ստացանք, բայց եթե աշխատելու հնարավորություն չկա, ստիպված ենք վաճառել գոյություն պահպանել, այսինքն աշխատանքի։ Գնորդը պետք է լինի, եթե վաճառել։ Գնորդն էլ չէ, չէ։ Դրա համար առաջինը ինքը ամենամեծ կորուստը քաղաքի տեսքի կորուստն է։ Եվ հիմա տես միշտ ավամասում են կառուցել եւ մարդիկ շատ դժգամությամբ են գնում քաղաքի ծայրամասում կամ քաղաքից դուրս բավական հեռու գտնվող թաղում ապրելու։ Առաջին հերթին պետք է քաղաքի կենտրոնական մասը ջրի գնով չվաճառել։ Եվ հիմա որ կառուցել են այդ քարաշեն, նրանք ընդամենը նույն տնակներն են, պարզապես քարից է կառուցված։ Եվ դրանով կորցանեցին քաղաքի տեսք, իսկ քաղաքի ճարտարապետական տեսք նաև հոգեբանություն էր ձևավորում Գյումրի։ Հիմա կարծեմ ճարտարապետների խորհուրդ է, չէ՞, ձևավորում։ Խորհուրդ է ստեղծել, բայց բավական ուշ է, ուշ է։ Ես կարծում եմ, կոնը եղածը պապանվի։ Եթե այն ծրագրերը են խոստումները, որ ունի նոր իշխանությունը, նոր քաղաքապետը, ես հույս ունեմ, որ կանի։ Եվ եթե խոս կնում է, ասենք նույնիսկ այդ կառուցված քո տերմինաբանությամբ քարե տնակների ֆասադային արտաքին տեսքը ինչ որ փոփոխության ենթարկելու կամ չգիտեմ ինչ որ։ Ես չեմ կարծում, թե կարողանան։ Ես ինքս փարկտայ աստու, եթե միայն գոնե Կումարի արկելոց թանգարանի 5 Գյումրից, որ գոնե կիսով չափ մնացել է հիմա, գոնե այդ կիսով չափ այդ կարողանային պապանել եւ շարունակել։ Կումարի արկելոց թանգարանը վերականգնվում է։ Ծրագիր կա նման վերականգնելու Կումարի արկելոց թանգարանը, բայց պարզապես պետք է հոգատար վերաբերմունք, որ այդ փողոցները, ասում են, туриզմ եւ այլն, բայց ամբողջ քաղաքը փողոց չկա։ 1-2 փողոց ունի, որը վերջերս են վերականգնել այդ հանրապետական բյուջեի հաշվին, եթե յուրաքանչյուր տարի մի փողոց վերականգնում էր քաղաքում, եթե հոգեբանություն կփոխվեր, որովհետև քանի դեռ բարոյական երկրորդական փողոցների վիճակը ընդհանրապես առասը կենտրոնականի վիճակն է լավ չի։ Եթե հիմա Գյումրիում ամենամեծ խնդիրը, առաջինը ասենք, անօթևանություն, բնակարանային խնդիրն է, գործազրկության, աշխատատեղի խնդիրն է, բայց ես ասեմ, բարոյական խնդիրն ավելի մեծ է, որտեղ մարդիկ հավատ չունեն նոր մուշտ աղամասում։ Ես իմ աշկերով եմ տեսել, իրականում բնակության համար պիտանի բնակարաններ են, չափազանցվում է, որ շատ։ Իհարկե կան թերություններ, մինչև հիմա կազը չեն միացրել, չգիտեմ, չեն հաշվարկել, չեն կարողացել, գուցե մեծ կառույցեր հասկանալի է, օբյեկտիվ պատճառներով է չեն հասցնում եւ այլն, բայց մարդկանց այն վերաբերմունքը, հոգեբանությունը, հավատը ապագայի հանդեպ չկա, բնակարան են ստանում, նոր բնակարան, հասկանալի է, քիչ են տալիս, կիսվում են կես ընտանիք, նորի շարունակում է տնակներում ապրել եւ այն ընտանիքի վիճակն ավելի վատ է, որ եթե նախկինում հույս ուներ, որ մի օր ստանալու է, հիմա առհասարակ այդ հույսը չունի, այսինքն 4500 ընտանիք առհասարակ որևէ հույս չունի, որ ինքը երբևէ բնակարան ունենալու, բայց նորից այդ հոգեբանական վիճակը իր, որտեղ գալիս է քաղաքի մթնոլորտից, երբ կրիմինալ վիճակից, չգիտեմ, իշխանությունների ամենաթողության վիճակից, Գյումրիում չպետք է թույլատրվեր այն մթնոլորտը ստեղծել, որը կա, ասենք, մեկ այդտեղ։ Առասարակ Հայաստանում չարժեր նման մթնոլորտ ստեղծել, բայց Գյումրին առանձնահատուկ է, որովհետև նման պայմաններում մարդիկ կան, որոնք դեռ ապրում են։ Լավ, հիմա նոր իշխանություն, արդեն ես տեսնում եմ ավագանին բավական ակտիվ սկսել է քայլել, ինչ, հա՞։ Ես կարծում եմ Հայաստանում ավականների ինստիտուտ չի կայացել, ես որևէ լուրջ վերաբերմունք չունեմ ավական ինստիտուտի հանդեպ, ես մի հոդվածով ասել եմ, որ նոր ավականին գոնե նախորդին նմանվի եւ որևէ բան չանի, գոնե չխանգարի նոր իշխանություններին, միակ
ուստեիմ հաշվարկներով եմ, գիտեմ ովքեր են ինչ են։ Չեմ ուզում խորանալ քաղաքական հարցերի մեջ, բայց նոր քաղաքապետը ինքը իր բնավորությամբ, իր բնույթով էականորեն տարբերվում է, եւ եթե ինքը չվերազվի կրիմինալի, եւ ես հույս ունեմ կոնը մտքնոր դա այդպես ինչի լինի, ինքը իր բնույթով, իր ընտանիքով, իր ցագունաբանությամբ այդպես ինչ է, եւ չի անի այն ինչ արվել է, եւ քաղաքում շատ արագ հնարավոր է փոփոխություններ լինել։ Իհարկե խանգարողներ կլինեն, մի առիթով ասել եմ, ցանկացած հեղափոխությունից հետո հագեղափոխական ուժերը գլուխ են բարձրացնում, եւ նույնը քաղաքապետին եմ ասել, դրա համար շատ պետք է հանգիստ տանի, չփորձի, որովհետեւ երբեմն այդ ազդեցությունը ստիպում է, որ մարդը ինքներ ստեղծի կրիմինալ, որ դիմադրություն ստեղծի եւ այլն։ Հասկանալի է, բայց հիշում եմ շատ արագ փոփոխություններ կլինի։ Հասկանալի է քաղաքապետի մասով, բայց մի փոքր ինձ համար տարօրինակ է ավագանու մասով այդ գնահատականը, որովհետեւ ես ինչքան հասցնում եմ հետևեմ, հա, ավագանին թեկուզ ասենք այդ նախաձեռնությունը, որ կար նախաձեռնությունից միայն Լևոնը ավագանու անդամ դարձավ, հա, բայց քարամյա ծրագիր, ծրագիրը մինչև ավագանունից արդեն հավաքում քննարկում են, ես նայեցի բավական այսպես մեծ փաստաթուղթ հերանեկարային 4 տարիների համար նախանշված, մենակ այն, որ ասենք թեկուզ են նախաձեռնությունը հավաքում է, քննարկում է, հետո պատրաստ վիճակով արդեն կնա ավագանունից այն փաստաթուղթի վրա աշխատեն, առաջարկանեն, փոխեն, հետևեն, որ այդ ամեն ինչը իրականություն դառնա, վատ է։ Չէ, ոչ, իհարկե լավ է, բայց ամեն դեպքում քաղաքապետն է առաջադրում, որ քննարկում են, եթե ինքը չառաջադրեր, քննարկելու բան չէր լինի, կլիներ քննադատեն, ինչպես նախկինում են քննադատը, Լևոնը նույն ասպարեզում է քննադատը, ես գիտեմ Շիրակ կենտրոնում է քննադատը, Սեյրանը Սախրովում է քննադատը, եւ կամ քննարկի եւ քննադատել են։ Հիմա պարզապես հնարավորություն է ստեղծել այդ քննարկել եւ քննադատելը տեղափոխել քաղաքային իշխանություն, շատ լավ է, բայց դա ավականու շնորհիվ չի արվել, դա քաղաքապետի շնորհիվ է։ Այս խնդիրն է, որ ավական ետենդրվեր մտավորականներից, հասարակական կազմակերպիչներ, մենք կադրներ չունենք, երկար ժամանակ ջարդել, կրիմինալիզացրել են այդ քաղաքը, հասկանալի է, սելեկցիան այնպես չի եղել, ինչպես որ ասենք ցանկալի կլիներ, բայց փոփոխություններ չկան։ Ջան, տես, ես թողնում եմ նոր ակնհայտ է, որ բոլորը գիտեն իմ վերաբերմունքս նոր իշխանության հանդեպ, չեմ էլ ուզում պայել, որևէ մասնագետ չեմ ելել թիմին, որը քաղաքապետանում որևէ բան չեմ համաձայնվել վերցնել եւ այլն եւ այլն, բայց խնդիրը դա չէ, քաղաքում երիտասարդների շրջանում կա վերաբերմունքի փոփոխություն, ռազմորկաներն են պակասել քաղաքում, մենք մի րոպե ժամանակ ունենք արդեն ամփոփում, այսինքն որոշակի փոփոխություններ մտնորոդի, որովհետև առաջի դեմքի պավասկը եւ ով լինելը նշանակությունի մյուսների համար, հովիվի պավասկը, կոբիթ համադրությունը, փթողներին ինձ ով չի ընդունում այդ համադրությունը, նշանակությունը հոտի պավասկի առումով, դրա համար այդ փոփոխությունը շատ, իսկ ավականին ես նորից եմ ասում, որ կողջունեմ, եթե իրենք նախաձեռնություններով հանդես կան, դա աստված լինի ձեր լավատեսությունը, աստված, աստված, շնորհակալ եմ զրույցի համար, ես ինձ շնորհակալ եմ, շնորհակալ եմ ձեզ։ Երկրի հարցերի ծրագիրներ եթերում ես զրուցում էի Շիրակ կենտրոն հասարակական կազմակերպության նախագահ Վահան Թումասյանի հետ, լավ մնացեք։ Ժեք դարձրու կյանքդ։